Քանի վիրավորա 3 Որի վանդանոցն տարե աստիկ Խփելու ժամանակ չի աշխատա, չէ՞ սվետաֆորը։ 5 օրա չի աշխատում։ Վտարի արդյունքը վնասվելա չէ՞ սա։ Գիտեմ, 5 օրա չի աշխատում, գիտեմ։ Որ աշխատեր չէր լինի։ Շտաբոգություն ես կողմա գալի։ Հինգ օրա չի աշխատում սվետաֆորը։
չի աշխատում, գիտեմ, ախպեր, գիտեմ։ Հեսիա չապած է։ Սիմոնյան Արեք, Պողոսյան Կարեն։ Հետենան Արեք, Արեք, գիտեմ չգայ։ Right, you should have said it.